Marlene. Madlena. Că nu o ce anumna, le-ar noi. Ehă, inci anem? Inci ne-l dramatu anumna el? Inci anem? Hele stăra e uzel zâmbe? Enel iesem zâmbe? Eta, inna du vesrela anumna dramatu anumna. Cascața, inci inna du? De, nici ev inzi arten, hexce cior sarci gunel, inci ne-l mega vorcer. Hai, John. Lăsi, hai, John. Et biroiană, u șoferă, lări varul în ce mechina e aici. Bă, zor ne nânghe, mechina-n paitelă. Nu-mi zice ce paiteri, meca voc ce în mână. Patija, asu patija. Nu e șofer ne-i mechie. Isc biroiană? Ce a biroiană? Աստվա ջան, մեղա, մեղա, Աստվա ջան, ասում են այդ բերոյանը, ամպետքի մեկնայել են, ամպետքի։ Ով է ասում։ Ժողովուրդ նա խոսում էլի, են Նադյան էլ ասեց։ Նադյան ովը։ Նադյան։ Հա։ Մեր էմայի քաղաքի հարևաննա։ Վայ, ընենց բաներա պատմել, ընենց բաներա պատմես են ջանը պշակաղվեց այդ աջան։ Ասում է այդ բերոյանը, ես եմ այն ենքանա տանժեր, ես խեղջի երեխին ենքան են ծեզե, վախ, այդ ինչ են ասում է այդ թաղաց ծելախրանի ձիլները։ Կարողա պատճառա ունես։ Այ մարդի ինչ պատճառ է, ասմա, Էմայի տղեն ու դրա աղջիկը, էդա իրար սիրած է։ Սա էլ իմացելա, պահ, պալոշի, ոնց կլնի, ասմ էդ, կյասիբի տղեն իմ աղջկը մուզի, հա։ Էդա վերցրել են, ենքան են ծեզել է, դերեխի գլուխ ենքան են ջարդել, մահից ապրգվել։ Էլ ինչ է խոսում այդ բերոյանի մասին։ Հայ ջան, որ ասեմ, այդքան ես հետաքրքրվող չեմ, ոչ էլ բամբաս եմ, բան սիրում եմ, չեմ սիրում։ Բայց դե գիտես, ասմա գյուղում դրան շատ են ճանաչում, հա։ Տելևիզորով տեսել են, օրինակ ես չեմ տեսել։ Հա, հանատ ինձ օտար մարդ ա, շատ ինձ պետք ա, որ գնա մի դեմքն էլ ճանաչեմ։ Շատ ինձ հետաքրքիր ա, էնա որ մարդ ա էլի, շունգ էլ, նրան էլ ա մեր ստեղծել էլի։ Անուշ, գնամ։ Ուր ես գնամ։ Չգիտեմ, տուն չեմ ուզում, ոչ մի տեղ չեմ ուզում։ Ոչ մի տեղ էլ մի գնամ, մնամ ես մոտ։ Ամբողջ գիշեր աչքի չեմ փակել։ Ուրեմն մեզ մեզ մոտ կպարկես ինն ընջարանում, մի քիչ կքնես, կհանգստանես, ոչ մի տեղ չես գնամ։ Չէ, գնամ, մի քիչ քայլեմ, հետո… Ինչ հետո է, ալ, ես կեզ ոչ մի տեղ չեմ թողնում, վերջ, մնում ես մեզ մոտ, վերջ։ Les perles de pluie venues de pays où il ne pleut pas. Je creuserai la terre jusqu'après ma mort pour couvrir ton corps d'or et de lumière. Je ferai un domaine où l'amour sera roi, où l'amour sera loi, où tu seras reine. Ne me quitte pas, ne me quitte pas, ne me quitte pas. Հայման անընդհատ ձգումը, ձգումը ու պատասխան չի տալիս։
Եթե այն օրը եմ այնց բակում մայրը չհայտնվեր, այդ օրը երևի ամեն ինչ հաջող գնար, բայց ոչինչ, ուշ լինի, նուշ լինի։ Կարևորը, որ Էմայի ու մայրի միջև հիմա բան չկա, կրված են ու էլ չեն էլ հաշտվի, Էման կամաց կամաց իմ կողմնը թեքվում, դենց էլ պիտի լիներ, չի եղել մի բան, որ ես ուզենամ ու չլինի։ Վարոսյանը ձև է թափում, թե նրան իսկապես չի հետաքրքրում Բերոյանը, ոնց կարող է տենց լինի, չէ, խորամանկա, ցույց չի տալիս, թաքցնում է հետաքրքրությունը, ոչինչ, թող թաքցնի, մենակ թե գտնի Բերոյանին ու հարցերը լուծի, եթե Վարոսյանը Բերոյանի հարցը լուծի, ես լրիվ մաքուր դուրս կգամ։ Ու դեռ լաց էլ կլինեմ, անկեղծորեն, Բերոյանի վրա արցունք կթափեմ, մենակ թե արցունք թափելու պատճառը լինի։ Ձվից նորա դուրս եկել, հետս շախմատ է ուզում խաղալ, ես սև գործն անեմ, ինքը շահի, ծալապակած Ղասումյանի տղեն է, բայց ավելի շատ աներոշն է քաշել, քան իր հորը, Բերոյանի պես ծաղվես է։ Ուզում է իմ ձեռքերով իրա նպատակին հասնի, խելքի ծունգը, սարսախ, սարսախությամբ էլ է Բերոյանին քաշել։